Ուկրաինայի կրթության եւ գիտության նախարարության Տերնոպոլի ազգային տնտեսագիտական համալսարանի Երևանյան մասնաճյուղում կարծես ավանդույթ է դարձել շրջանավարտներին հանդիսավոր կերպով դիպլոմներ հանձնելը։ Արդեն 10 տարի է, ինչ Արամ Խաչատրյան համերգասրահում տարվա մոտավորապես նույն ժամանակահատվածում շրջանավարտները ստանում են դիպլոմներ ու ամենակարևորը՝ բարեմաղթանքներ։ Այս տարին եւս բացառություն չէր։ Уважаемый господин посол, дорогой Саак Вирожанович, от имени всех выпускников университета благодарим вас за возможность получить образование в самом лучшем экономическом университете Украины. Годы, проведенные в этих стенах, мы не забудем никогда. Обещаем оправдать ваши надежды. Спасибо большое. Իրականում գերել է Մարտակյանի դրոսներից մեկը, դա համալսարանական դրոսն է, որը իրականում հեշտ չի, բայց շատ կարևոր է կյանքում։ Ձեր գիտելիքները ծառայեցել եք մեր երկրի, մեր հայրենիքի զարգացման համար։ Հուսով եմ, որ դա կանեք, ապրեք, շնորհավորում եմ։